Բարևներ բոլորին, ասկերանում ենք այս պահին, ժողովուրդը ստեղ գիշեր ցերեկ հերթապահություն են իրականացնում, մեր այս պահին կոնկրետ հիմնական նպատակն ենա, որ թույլ չտանք, որ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքից որևէ տեսակի բեռ մտնի Արցախ, կապ չունի դա ռուսական բեռա, ադրբեջանական բեռա, թե ինչական, որովհետև այս տարբերակով լրիվ զրոյացվելու է այս պահին գոնե ինչ-որ իրավական կարգավիճակ ունեցող քաշաթաղի միջանցքի գոյությունը։ Ստեղ այս պահին ովքեր որ ստեղ ենք, մեր նպատակը էտ է, և ցանկալի է, որ այն մարդիկ, ովքեր որ նույն նպատակը ունեն, որպեսզի թույլ չտան որևէ տեսակի բեռ այս կողմից, ակնայի կողմից մտնի Արցախ, համախմբվեն, ով հնարավորությունի գա ստեղ, ով հնարավորություն չունի այստեղ գալու, գոնե ինչ-որ ձևով իր դիրքորոշումն արտահայտի, որովհետև այս պահին Արցախի իշխանությունների կողմից հստակ նպատակ կա թողնելու այդ բեռների մուտքը, համաձայնություն կա նախնական, մեզ էլ փորձ ա եղել համոզելու, որ պետք ա դա, լավ կլինի, կբացվի դրանից հետո քաշաթաղի միջանցքը և այլն, բայց դա պետք ա հասկանալ, որ ընդամենը ժամանակավոր բնույթ ա կրելու, և եթե նույնիսկ սրանից հետո շատ կարճ ժամանակով բացվելու ա քաշաթաղի միջանցքը, հետագայում ոչ շատ հեռու ապագայում, այսինքն լավագույն դեպքում կարող է 1-2 ամիս հետո լրիվ փակվելու է, և այս անգամ արդեն ստիպված են լինելու, սպարտադրելու են ընդունելու բոլոր տեսակի բեռները միայն ակնայից։ Այս պահին այսքանը, ժողովուրդ, հետագայում էլի կապի մեջ կլինենք։ Ես ուզում եմ իմանալ, ով եք դուք և ինչ աշխատանք եք կատարում դուք։ Դուք կարգավորում եք այստեղ տրանսպորտի աշխատանքը, ճիշտ է։ Օրինական աշխատանքի անունը և ձեր բեյջը ուր է։ Իմ բեյջը սա է։ Ինչու կախված չէ։ Կախված չէ։ Ես 10 րոպե մի ներվայնացեք։ Ինչ է ձեր աշխատանքի անունը։ Երթա կարգավորողն եմ ստեղից։ Ինչ է դրա մեջ մտնում։ Դրա մեջ մտնում է այն տիկինջան, այստեղի շփվում անօրինական տրանսպորտ աշխատի, որը որպեսի օգտվի ժողովուրդը ձեր տրանսպորտից, և ձեր ինչ կազմակերպություն եք ներկայացնում։ Իհարկե, թագավորն ապրած կենա։ Եվ հաջորդ հարցը, ես հիմա կանչում եմ տաքսի, ես կներեք ասեմ, ես կանչած տաքսին և պատրիվա մինչև վերջ կլսեք, ես հիմա պատրիրում եմ տաքսի, և 4 հոգի ինձ հետ տանում եմ, ձեր խնդիրը, ես որտեղ ուզում եմ, ընտեղ եմ կանչում տաքսի, բայց չեք շարունակում, չհամարձակվեք սա փորձել դարձնենք սովորություն, և ես նյութը գնալու է եթեր։